Հերթական շոուներից մեկն էլ էն ա, որ մեր ականջով ա ընկնում, որ եկել են Աշոտաբերդ ու ասել են, էս սարքվող շենքերը, որոնք որ աշոտաբերդցիների կյանքը բարելավելու են, իբր Սամվել Կարապետյանը կանգնեցնելու է, թույլ չի տալու, որ առաջ գնա։ Չկա այդպիսի բան, մենք պատասխանատվությամբ հայտարարում ենք, որ Աշոտաբերդ թաղամասը ավելի է վերակառուցվելու, ոչ մի շինարարություն չի կանգնեցվելու։ Սամվել Կարապետյանի նպատակն է, որ Աշոտաբերդ թաղամասը չդատարկվի, ծնելիությունը ավելանա, երեխաները ավելանան, այլ ավելի ենք շատացնելու թաղամասը, որ շենքերը եռապատկենք, քառապատկենք, հնգապատկենք, դպրոցները ավելացնենք, որ Աշոտաբերդը ունենա մի քանի դպրոց, ու այնքան մանուկ ունենա Աշոտաբերդը, որ դպրոցներում տեղ չլինի։ Վստահ եղեք, որ Սամվել Կարապետյանը կանգնած է յուրաքանչյուրիդ կողքին, ու ինքը ամեն բան անելու է, որ Աշոտաբերդը շենանա ու լինի Ստեփանավանի ամենաբարեկեցիկ թաղամասերից մեկը։